rocks off. Then you girl gave me just a little bit of that job. Baby so cold, he from the north, he from the Canada. Bank was so low, I got nothing else that I can withdraw. Ran up the dope, why shot my north, he from the Canada. Արագություն և դինամիկա։ Ավտոսպորտը այս երկու բառը թերևս լավագույնս են բնութագրում։ Այստեղ միշտ առկա է թեժ մրցակցություն և անզիջում պայքար։ Եվ այդ պայքարի բովում թրծվում է մարդու բնավորությունը, նա կարողանում է ճանաչել ինքն իրեն։ Այս անգամ մենք Աբովյան քաղաքում ենք։ Այստեղ պարբերաբար անցկացվող մրցությունները միշտ էլ ավտոսիրող հասարակության ուշադրության կենտրոնում են։ Այդ է պատճառը, որ շատերը ժամանում են այստեղ հենց ավտոմրցություններին հետևելու համար։ Ի դեպ, Աբովյանի համայնքապետարանի շրջակա տարածքը հազվադեպ է այսքան բանուկ լինում։ Այստեղ են ժամանել բազմաթիվ արշավորդներ ու ավտոսպորտի երկրպագուներ։ Այսօր այստեղ անցկացվում է Time Attack խորագրով ավտոմրցությունը, որը կազմակերպել է STR մարզական ակումբը, իդեմս ակումբի նախագահ Արսեն Մանուկյանի։ Այս իրադարձությունը որոշել է իր ներկայությամբ պատվել Հայաստանի մոտոսիրողների համայնքը։ Մոտոցիկլիստները կատարում են պատվո շրջան, որից հետո կազդարարվի մրցության սկիզբը։ Մրցության ընթացքում մարզիկները կատարում են երկու վարժություն։ Սկսենք ուղագից ճանապարհի վրա առանձնացված մրցուղով վարժությունից։ Այստեղ արշավորդները մեկնարկում են միաժամանակ զույգերով, բայց նրանց մեկնարկային կետերը գտնվում են մրցուղում, դրամագծորեն հակառակ կողմերում։ Սա արված է այն բանի համար, որպեսզի երկու արշավորդները չխանգարեն միմյանց կարճ մրցավազքի ընթացքում։ Յուրաքանչյուր մարզիկ մեկնարկում է երկու անգամ, նրանց լավագույն արդյունքը գրանցվում է որպես վերջնական ցուցանիշ։ Եվ այսպես մեկնարկում է առաջին զույգը։ 09 համարով հանդես է գալիս Սիրակ Համբարձումյանը, նրա մրցակիցն է Արթուր Քեյանը։ Արթուրը հենց մեկնարկից փոքրիկ դրիֆտ է կատարում։ Իհարկե նման մրցուղիներում դա հազվադեպ չէ։ Հասուն 6 համարով մեկնարկում է ավտոդրայվ հաղորդման պրոդյուսեր Մխիթար Հովակիմյանը։ Նա վերջին ժամանակները հաճախակի է հայտնվում մրցողների շարքերում։ Նրա մրցակիցն է Ալեն Մանուկյանը 19 համարով։ Մխիթար զգույշ։ Վերջինս չի խնայում իր ավտոմեքենան հաղթանակի հասնելու համար։ Շատ ափսոս, Մխիթարը չի կարողանում ավարտել մրցելույթը։ Մեկնարկում են Արթուր Պողոսյանը համար 42 և Ռոբերտ Ռոստոմյանը համար 40։ Այս վարժության ընթացքում կարճ տարածության վրա տեղադրված զիգզագաձև արգելքը բավական դժվար է անցնել, բայց առաջին հայացքից դա մեծ բարդություն չի ներկայացնում, մարզիկներից մեծ վարպետություն է պահանջվում այն անթերի անցնելու համար։ Հաջորդը մեկնարկի մոտ է 20 համարով հանդես եկող Հայկ Ոսկանյանը, նրան ընկերակցում է Արա Ստեփանյանը համար 47։ Արայի BMW-ն բավական մանևրային է գտնվում։ Կարելի է պատկերացնել, որ զիգզագաձև թեստը հնարավոր է անցնել դրիֆթով, սակայն այստեղ բավական տարածություն չկա այդպիսի մանևրի համար։ Ա
78 համարով հանդես է գալիս Սահակ Աղամիրյանը, նրա մրցակիցն է Արսեն Մադաթյանը, որը հանդես է գալիս 18 համարի ներքո։ Հետադարձ ճանապարհին Սահակը չի նկատում բաժանարար կոնի գոյությունը։ Այսպես նա կարող է մինչև ֆինիշ իր հետ տանել կոնը։ Այժմ մեկնարկում է Էդգար Մկրտչյանը, համար 04, նրա մրցակիցը 18 համարով Արսեն Մադաթյանն է։ Արշավորդները բարեհաջող անցնում են մրցուղին, մնում է պարզել, թե նրանցից ով է ավելի արագ։ Մեկնարկային գծի մոտ է Գրիգոր Քաֆալյանը, նրա մեկնարկային համարն է 32, 45 համարով հանդես է գալիս Հայրապետ Խոդաբաշյանը, ով այս մրցելույթում Գրիգորի մրցակիցն է։ Տասներեք համարով մեկնարկում է Մովսես Մարկարյանը, իսկ Մովսեսի մրցակիցը Սերգեյ Արաքելյանն է, համար 29. Այս վարժության ժամանակ ավելի շահեկան վիճակում են կարճ անվաբազայով բոլիդները, դրանք ավելի լավ են մանևրում կոների միջև։ Մրցելույթ 24 և 23 մեկնարկային համարները կրող Սուբարուների միջև։ Գարի Կասերյանն ընդդեմ Տիգրան Բաղդասարյանի։ Այսքանով ավարտվում են այսօրվա առաջին վարժության մրցելույթները, այստեղ հիմնականում ելույթ էին ունենում սիրողական արշավորդները, այժմ մեկնարկում են պրոֆեսիոնալ դասի արշավորդները, նրանց համար ավելի երկար մրցուղի է պատրաստվել, տեսնենք ինչ արդյունքներ են գրանցում նրանք։ 555 համարով հանդես է գալիս Անդրանիկ Հարությունյանը, հաշվի առնելով այն, որ այս հատվածում շրջադարձերը քիչ են, կազմակերպվել է մի մրցուղի, որը ենթադրում է պարբերական անցում հանդիպակաց երթևեկելի գոտի։ Անդրանիկ Հարությունյանը սահուն է անցնում մրցուղու շարունակությունը, բայց դեռ պետք է կրկնել նույն վարժությունը։
Անդրանիկը հաջողությամբ անցնում է մրցույթին, սա իհարկե նրա համար առաջին անգամ չէ։ Անդրանիկը նետվում է դեպի վերջնագից։ Հերթական մեկնարկը 21 համարով հանդես է գալիս Էդուարդ Եղյանը։ Էդուարդ Եղյանի բոլիդը բավական մոդիֆիկացիաներ է անցել նմանատիպ մրցություններում պատշաճ հանդես գալու համար, այնպես որ նրանից մենք սպասում ենք առավելագույնը։ Շրջադարձի վրա Էդուարդի բոլիդը քիչ է մնում կորցնի կառավարումը։ Հանդիպակաց գոտի դուրս գալը առաջացնում է լրացուցիչ լարվածություն։ Մինչ այդ արշավորդը ստիպված է իջեցնել արագությունը ճիշտ շրջադարձ կատարելու համար։ Շրջադարձի վրա Էդուարդին հաջողվում է պատշաճ կառավարել բոլիդը։ Հաջորդը մեկնարկում է Արթուր Հարությունյանը, նրա մեկնարկային համարն է 5։ Առաջին շրջադարձերին Արթուրը կարողանում է պահպանել ավտոմեքենայի արագությունը։ Արթուր Հարությունյանը կարծես որոշել է թարմացնել բոլոր ռեկորդները, սակայն սխալ հաշվարկած արագությունը կարող է չարկատակ խաղալ։ Արթուրի ավտոմեքենան շրջադարձի ժամանակ քիչ է մնում դուրս գա մրցույթից։ Արթուրի վերջին շրջադարձերը։ Հետադարձ։ Սակայն Արթուրը կարծես բաց է թողնում շրջադարձի ճիշտ պահը, ևս մեկ ավտոմեքենա, որը փորձում է եզրաքարի ամրությունը։ Արթուրը կորցնում է կառավարումը, իսկ երկրպագուններն ու ընկերները օգնության են շտապում ու Արթուրը կարծես փորձում է հասկանալ վնասվածքի լրջությունը։ Ի վերջո Արթուրը գործարկում է ավտոմեքենան, բայց մրցելույթը տապալված է։ Մեկնարկում է 22 համարը կրող արշավորդը, Հայկ Մանուկյան։ Հայկը մրցուղի է դուրս եկել BMW մակնիշի ավտոմեքենայով։
փոքրիկ դրիֆտ եւ հայկը բավական հաջող անցնում է մրցուղու արգելքները։ Դրիֆտը ավտոսպորտը դարձնում է գեղեցիկ ու դիտարժան։ Այսպիսի մրցություններում սա հազվադեպ չէ, սակայն դա պետք է անել տեղին, այլապես ստիպված ես լինում ժամանակ կորցնել։ Հերթական մեկնարկը, 08 համարով ինչպես միշտ հանդես է գալիս Լյուդվիգ Երմազյանը։ Նա կարծես սիրահարված է ՎԱԶ 2108 մակնիշի ավտոմեքենային։ Նա դրակ մրցություններին նույնպես հանդես է գալիս նմանատիպ ավտոմեքենայով։ Լյուդվիգ Երմազյանը սահուն անցնում է հաջորդ շրջադարձերը, ոչ մի խոչընդոտ կարծես չի կարող կանգնեցնել նրան։ Ընդհանրապես բոլորը վարպետության իրենց մակարդակն ունեն, բայց Լյուդվիգի մոտ դա այլ կերպ է դրսևորվում։ Մելիք Չիբուխչյանն է դուրս գալիս մրցուղի, համար 30։ Մելիքը շրջադարձերը շատ մեծ արագությամբ չի անցնում։ Այսպես իհարկե նա կխուսափի կողասահքերից ու վտանգներից, բայց դժվար կլինի բարձր արդյունք ապահովել։ Մելիք Չիբուխչյանը կարծես չի ցանկանում բարձր արագությամբ անցնել մրցուղին։ Նա շեշտը դրել է շրջադարձերը սահուն անցնելու վրա։
side of America, where we choose pride over character. And we can pick sides, but this is us, this is us, this is. I live on the west side of America, where they spin lies into fairy dust. And we can pick sides, but this is us, this is us, this is. Don't believe the narcissism, when everyone projects and expects you to listen to them. Make no mistake, I live in a prison that I built myself, it is my religion. And they say that I am the sick boy, easy to say when you don't take the risk. Կրկին ՎԱԶ 2108, այս բոլիդի ղեկին Կարեն Գրիգորյանն է։ Կարենը բավական արագ է անցնում մրցուղու սկզբնական հատվածը։ Անկյունը ճիշտ չի հաշվարկելու պատճառով Կարենը ստիպված է Հետադարձի ընթացքում Կարենին հաջողվում է սահուն անցնել շրջադարձերը։ Եստիար մարզական ակումբի նախագա Արսեն Մանուկյանն է մեկնարկում, համար 25. Տեսնենք ինչ արդյուն կգրանցի Արսեն իր Սուբարույով։ Արսեն Մանուկյանը տպավորում է իր սահուն ընթացքով։ Տեսնենք ինչ արդյունք նա կունենա մրցելույթի վերջում։ Thank you.
Հետադարձը ևս Արսենն անցնում է շատ սահուն։ Հարասուներեք համարը կրում է Էդգար Վարդանյանը։ Էդգարը շրջադարձի ժամանակ մի քանի դրիֆտային շարժումներ է կատարում։ Երկրորդ անգամ Էդգարի մոտ շատ ավելի լավ է ստացվում շրջադարձը, այստեղ նա ժամանակ չի կորցնում։ Ավարտվում են թայմըթակ խորագիրը կրող ավտոարշավի մրցելույթները։ Ժամանակն է ամփոփել արդյունքները, բայց մինչ այդ Լյուդվիգ Գերմազյանը փորձարկում է Էդուարդ Եղյանի բոլիդի հնարավորությունները։ Սիրողական դաս, 3-րդ տեղ Տիգրան Բաղդասարյան, 2-րդ տեղ Հայկ Ոսկանյան, 1-ին տեղ Գարիկ Ասերյան, 1600 Pro դաս, 2-րդ տեղ Կարեն Գրիգորյան, 1-ին տեղ Անդրանիկ Հարությունյան, 1600 բացարձակ դաս, 3-րդ տեղ Անդրանիկ Հարությունյան, 2-րդ տեղ Էդուարդ Եղյան, 1-ին տեղ Լյուդվիգ Գերմազյան, 3000 պլյուս պրոդաս, 3-րդ տեղ Հայկ Մանուկյան, 2-րդ տեղ Էդգար Վարդանյան, 1-ին տեղ Արսեն Մանուկյան։ Շնորհակալագրեր են հանձնվում նաև պետական կառույցներին ու համայնքապետարանին, առանց նրանց աջակցության միջոցառումը չէր կայանա։ Այսքանով հրաժեշտ ենք տալիս ձեզ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Շնորհակալություն եմ հայտնում ավտոդրայվի գործընկերներին, գլխավոր հովանավոր Սիլ ընկերությանը իր ՄԱԶԱ հյութերով, շնորհակալություն նաև Արզնի կատ ընկերությանը, ավտոսան ընկերությանը, Քեշուա Արմենիային, ավտոապակիների աշխարհին, առայժմ։ Հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ ՄԱԶԱ։ ՄԱԶԱ, բնական միրգ, իրական համ։